Արդեն երկրորդ տարին է, որ այսպես ախանակի շունչ չկա երատոնի մեջ, երբ կկարողանանք նորից ձեզ տեսնել այդպիսին։ Նախ ասեմ, որ անշուշտ որ Արցախը վիրավոր է, եւ մենք կգիտակցենք անյուղության, որ դժվար դարիներ անցկացրինք այս երկու տարիներ ընթացքին, բայց նախ փյուր հարկանք մեր այդ նահատակ դողոց Հավերժ պարկ։ Երկրորդ, ուզեմ նաև նշել, որ այս օրը մեզի համար, այս երատոնը կխորհրդանշի նաև այն վճռականությունը, որ ունի հայ ժողովուրդը աշխարհով մեկ պաշտպանելու իրավունքը, եւ այսօր այդ իրավունքի առաջին քծի վրա է բնականաբար Արցախը։ Դժվար է ասել, թե երբ եւ ինչպես, բայց մեկ բան վստահեցնեմ ձեզ, որ այս օրը նաև մեր վճռականության վերականգնումի, վերանորոգման օր է, եւ մենք որպես հայոցական դաշնակցություն պատրաստ ենք աշխարհով մեկ աշխատել, որպեսզի Արցախը գտնի իր նախկին աշխուժությունը, Արցախը մնա ամբողջովին հայկական եւ երբեք չլա չգտնի Ադրբեջանի գազմեններս։ Այդ ուղղությամբ մենք պատրաստ ենք հայտարարի աշխատանք տանելու աշխարհով մեկ, մենք պատրաստ ենք մասնակցելու ազատագրական պայքարին, եւ մենք պատրաստ ենք ամեն քնով օժանդակելու, որ Արցախի ժողովուրդը չսկա մինակ եւ սկա ամբողջ հայության ներսուգը։ Հայության ուժերը բավարար են, իրատեսական են այն ծրագրերի իրագործման համար, որոնք դուք նշեցիք, դրանք ռազմական ներուժն է, քաղաքական կամքն է, դիվանագիտական ներուժն է, կա այդ ամբողջը։ Այդ ամբողջը անշուշտ բահի հարց է, հիմնականն այն է, որ դու պետք է լաս միշտ պատրաստ, պետք է լաս միշտ մարդականորեն դրամատրված ամեն զողողություններուքին Արցախի սահմաններու վերականգման եւ հայտապման վերականգման համար եւ հայատապման թեմա առնելու համար, որտեղ մենք կհավատանք, ամրովեն կհավատանք, որ իսկապես Արցախը մեզի համար աննահանջելի գետ է, եւ թե ոյ մեկ ձեւով մենք չենք կնար հաշտվել այս իրողության հետ, սա բազմապես ճակատամարտիկ օրուստ է, պատերազմը կշարունակվի։ Այս օրերին Երևանի փողոցներում, նաև Հանրապետության այլ մարզերում ընդդիմության ցույցեր են, հա հավաքներ են, որի հիմնական նպատակը, ինչպես առաջնորդներն են ասում, այդ ընդդիմության Արցախի եւ Հայաստանի առջև այդ խնդիրների խնդիրներ են հիմնական պատճառ։ Դուք տեսնում եք սա որպես հարցի լուծում։ Ես մեկ բան գիտեմ հստակորեն, որ բարդված իշխանությունը, իր հայկական էյութենեն բարդված իշխանությունը չի գնար բանակցիլ հայկական շահերը մեկնած։ Սա ագներև է, սա հստակ երևում է այսօր, եւ այդու համար է, որ այս իշխանությունը պետք է հերանա։ Բնականաբար մեր փափակն է, որ այսպիսի ձանր բարդություն գրած իշխանությունը ինքը անդադարնա այդ հանցանքին, իր մեղքի հսկա բաժնին, եւ անցնցում հերանալ պեմեն, որպեսի անգամ եւս խնայվի Հայաստանի եւ Արցախի նորանոր ներ խլդումներ։ Բայց դժբախտաբար այդպես չէ գացությունը, դժբախտաբար շատ սխալ գերբով եւ անարդար գերբով կներկայացվի, թե այս իշխանությունը ստացած է մանդատ բանակցությունները այս ձևով վարելու, մինչդեռ իր ուղղությունը ճիշտ հակառակն է։ Ոչ մեկ մանդատ չէ ստացած այս իշխանությունը հավելյալ բարդություններու, հավելյալ զիջումներու եւ միագողմանի զիջումներու դանելու հայրենիքը մեր, թե Հայաստան աշխարհով եւ թե Արցախի աշխարհով։ Իսկ վտանգավոր երևույթները, որ ի հայտ եկած է մանավանդ վերջին շրջանին, վարչապետի Պերնովից կատարված այն հայտարարություններն են, որ Հայաստանը գխուսափի իր ունեցած պատասխանատվություններն Արցախի նկատմամբ, մանավանդ անվտանգության ոլորտն է, իսկ նույնիսկ հանդգնելով հայկական հարաբերությունների գծիկի մեջ ցեղասպանության պատասխանատվությունը ներելով միայն սպյուկի վրա։ Այդպիսի բան չի գնալալ, այս երկու խնդիրներն էլ համահայկական հարցեր են, որոն համար ոյ է մեկ իշխանություն Հայաստանի մեջ, եթե ունի ազգային նկարակիր և ազգային թիմակից, պետք է ամեն քնով փարի այդ աշխատանքներուն և ստեղծի համահայկական համախողությունը պայքար առաջ տանելու, ինչպես էր բարակային ասկե մի քանի տարիներ առաջ։ Հայ ժողովրդի համար ասոնք անհրաժեշտ էական հարցեր են և անժամանցելի իրավունքներ։ Պարոն Խաչատուրյան, միջազգային հանրությունը մասնակցելու ստանդարտաշնությունը Ամերիկայացիալ նահանգները, Եվրոպական միությունը ողջունեն, թե հայ-թուրքական եւ թե ադրբեջանական հարաբերությունների կառավարման շուրջ բանակցությունները։ Հիմա որ օրինակ իշխանությունը փոխվեց եւ եկակ իշխանության տարբեր հա ուժերով կառավարություն ձևավորվեց, հարցերը ի՞նչ է կանել Արցախի հարցում, ի՞նչ է կանել։ Ասեմ, ոչ էսի այդ ուժերը, որ նշեցիք, միշտ են ողջունել Հայաստան-Թուրքիա հարաբերությունները, միշտ են ողջունել
ելեմ որ խաղուն օրակարգվերաթարնան շրջանի մեջ եւ միշտ էլ ողջունելեմ որ Հայաստան Ադրբեջան գտնեն երկարաշունչ լուծում բայց անցյալին էլ այդ ողջունումը կար անցյալին էլ ճնշումները գոյություն ունեցած են որովհետեւ այդ ճնշումները սակայն միշտ կարողացած են մենք դիմադրել եւ փաթել աշխարհին որ կհասկանանք որ իրենց անձնական եւ նեղ շահերը մեկնած հավանաբար այս կղծավանքը հիմա իրենց համար նոր պատություններ առաջնորդելու իմաստով գտնա անընդունելի թվիլ, բայց մենք մեկնում ենք հայկական արևելում է, և մեր հայկական շահերը, և բացրել ենք հստակորեն, որ մեզի համար ընդունելի չէ այդ ճնշումները, և կարողացած էինք մինչև վերջերս, մինչև ասկի երկու տարի առաջ, դիմադրել այդ ճնշումներուն, բացատրել հայկական տեսակետը, և նույնիսկ Արցախի բանակցությունների ընթացքին Ադրբեջանը տնել պաշտպանողական թիրքերի վրա. Այդ ամբողջը փոխվեց անշուշտ վերջին տարիների ընթացքին, և ես ձեզ մեկ բան վստահեցնեմ, որ չի գա աշխարհի մեջ պետություն, որ ուզենա այսպես կոչված հայկական Պարի հայկական գողմի աշխատանքը ինքը անի, այսինքն լինի այնպիսի պրո հայկական, որ հայկական շահերից մեկնի, հյուրանչու պետություն մեկնում է իր շահերից, և ես կհասկանամ իրենց շահերից մեկնած ինչու ուզում են, որ հայ-տրական հարաբերությունները բարելավի, մանավանդ արևմուտքի երկրներու գողմը, որտեղ իրենց համար արևմտյան ազդեցության կոդին կզարկանա շրջանի մեջ, դարաձար շրջանի մեջ, Թուրքիո ջամբով, սա անընդունելի բան է մեզի համար, Ռուսիո բարակային կան ուրիշ նկատումներ և բնականաբար համաշխարհային շահերու թասավորում, որոշ չափով նաև նախապատերազմյան շրջանին ռուս թրկական կոձաշուն, որու արդյունքով նաև ստացանք այն գացությունը, որ առաջին անգամը լալով վերջին հարյուրներու ընթացքին Թուրքիան կարողացավ մուտք գործել դարաշրջանի ներս և նաև ստորագրել անվտանգության համաձայնագիր Ադրբեջանի հետ. Ասոնք երևույթներ են, որ ըստ ինձի ժամանակավոր են, աշխարհի եցվածքները և թիրքորոշումները երբեք նայուն չէ եղած, և մենք ունինք պայքար բացատրելու աշխարհին, և շատ դեղեր այդ հասկացողությունը մենք տեսնում ենք, որ ինչու հայկական շահերը մեկնած, մենք պետք է դիմադրենք այդ երկու ճակատներու վրա։ Սակայն նշեմ մի բան, բնականաբար մենք ալ որպես հայաբական տաշնակության կողմնակից ենք, որ Հայաստան-Թուրքիա հարաբերությունները բնական ունենան, սա չի նշանակել հաշտեցման գործընթաց, որտեղ հաշտեցման գործընթացը գենթադրե ցեղասպանության ճանաչում, Թուրքիո պաշտպանության ընդունում, բայց մենք երբեք թեմ չենք եղած, որ իսկապես առանց նախապայմաններու այդ սահմաններու փացումը կդարվի կամ հարաբերությունները հաստատվին, այսինքն նվազագույն չափի հավանաբար, բայց բնականոն։ Սակայն Թուրքիան է, որ խանգարած է այս պրոցեսը, և Թուրքիան կարող է առանց նախապայմաններու ետփանալ, տրատիմած գոզել նախապայմաններ, որ այս իշխանությունները գտվի, թե արդեն իսկ պատրաստ են այդ նախապայմաններ, մեզի համար բացարձակապես անընդունելի է։ Թուրքիան փակած է սահմանները, Թուրքիան կարող է փանալ սահմանները, մինչ այդ սակայն խոհեմ իշխանությունները պետք է պատրաստվին այդ հավանականության և մշակեն օրենսդրական թաշտը Հայաստանի մեջ, որպեսի որոշ անբադեհություններու արգելքը առնեն հիմա գնե լայն տնտեսական ոլորտի մեջ, լայն անվտանգության ոլորտն ես։ Իսկ խաղաղության օրակարգով Ադրբեջանի հետ սահմանակծումը և սահմանազդումը պետք է բերե մեզ այն հստակ հասկացողության, որ չի կարելի զոհել Արցախի գարքավիճակը և Արցախի հարցը այդ սահմանազդումի և սահմանակծման պրոցեսի մեջ։ Պետք չէ թաքնվել անօրյալին, որովհետև շատ զգուշ պետք է լար հողային ամբողջականության խնդրի կապակցությամբ, և բազմից մենք այդ մասին զգուշացած ենք ասի իշխանություններին պատերազմին առաջ։ Տեսնում եք մի տումորվա իշխանությունների կողմից պառակտելու սփյուռքը։ Այո, շատ հստակ, և ադոր վերջին քայլ նաև բարոն Սինանյանի այցելություններն են այս օրերուն միջին արևելք, Սուրիա, Լիբանան, վերջի Իրան և այլն, ու ինքը արժանացավ պետք եղած հակաստեցության ու գազմագերված զսպյուկ իրեն ներկայացուց, թե որքան սխալ ընթացքի մեջ է այս իշխանությունները, փոխանակը ստեղծել այդ համահայկական միասնությունը, որ մեր բոլորին ապակն է, ընդհակառակը բարակդումի հատուկ քաղաքականություն կմշակվի, որը սկսավ Հայաստանեն, բայց այս վերջին մեկ տարվա ընթացքին նաև հատուկ ջիկով կդեղափոխվի Սփյուռք։ Սա ազգագործան կոձ է, իր գողմե, իր պերնով հայտարարված այն սահմանումները, թե Սփյուռքի մեջ հնացած են կառույցները, թե Սփյուռքի մեջ փոխանակ ասելու, որ պետք է նորավիշ ներարգել, որ միշտ համացայն ենք եղած նորարարությանց, նոր միջոցներու որոնման, այլ ասել, թե հինը գործանելով նորերը պիտի ստեղծենք, երկրորդական ուժերի հետ
սպիտակի մեջ համագործակցությունը լավագույն նախանշաններն են, որ ոչ միայն հայդարության բավարարվում են, այլ քոզնական աշխատանքի անցած են բարակդել համարը սպիտակը։ Ոչ է ստացվում և չի կարող ստացվել, կարող են ստեղծել այսպես կոչված ցանցկային խումբեր, որպեսզի իրենք հաջողություն ներկայացնեն, բայց ձեզ վստահեցնեմ, որ սպիտակը ամուր է, սպիտակը գազմագերբված է և հանցնարու ու գազմագերբ սպիտակը լավագույն կառավարականն է հզոր հայրիկի։ Երանի իշխանությունները անդրադառնան այդ իրողության։ Դուք որևէ բան տեսնում եք նմանություն իշխանությունների միտումը պարակտելու սփյուռքը և Էրդողանի վերջերս արված հայտարարությունը, թե հատկապես ԱՄՆ-ի և Ֆրանսիայի սփյուռքը խանգարում է թուրքական հարաբերությունների աշխատանքին։ Ես շատ ուրախ եմ, որ պարոն Էրդողանը հաստատել է, որ Ֆրանսիայի և ԱՄՆ-ի և ոչ միայն Ֆրանսիայի և ԱՄՆ-ի սպիտակը կարողանում է խանգարել Թուրքիո հանգստությունը, վերջիվերջո մեր նպատակն առանց է եղած, որ հայկական հացը միշտ մնա միջազգային թատերապեմի վրա, և ասեմ, որ շատ լավ ձևով սպիտակը պատնեշի վրա է այդ ուղղությամբ, հակառակ Հայաստանի իշխանություններու ստեղծած խոչընդոտումներուն, և հակառակ այն թեփքեր, որ երբեմն պատահում են, որ դժբախտաբար գարկմը օտար երկրների մեջ այդ երկրների իշխանությունները փորձում են Հայաստանի կեցվածքը և սպիտակի կեցվածքը իրար հակատրել, բանը, որ երբեք չէ պատահի, և անցյալին միշտ զգուշավոր եղած էինք այդ ուղղությամբ, այս դժվարությունները կան այսօր, բայց այդ չի նշանակել, որ մենք ետ ենք կեցված մեր վճռականությունից և թե պայքարը առաջ չենք տանելու։ Ասեմ, որ հակառակ այս ամբողջ կեցվածքին Հայաստանի մենք ունեցանք մեծագույն հաջողություններ։ Լավ գիտեք, կամ Միգայի Միացյալ Նահանգներու ցեղասպանության ճանաչման խնդիրը, որ նախակապի Պերնովա դասանվեցավ, թե այսինքն ոչ շատ հերու անցյալին, նոր ճանաչումներու խնդիրը, Արցախի ինքնորոշման իրավունքի շեշտավորումը, ուր որ հնարավոր է նաև Արցախի անկախության ճանաչումը և միջազգային փեմերենես հայկական գոմի թեզերու պաշտպանությունը, այդ թեզերու մեջ կմտնեն գերիներու վերադարձի խնդիրը, թեզերու մեջ կմտնեն Արցախի մշակութային ժառանգի պաշտպանությունը, որ նաև մենք փորձում ենք համատել ամենայն հայոց կաթողիկոսությանը հետ, և բարեպաղթաբար այդ փոխգործակցությունը ստացվել է։ Ասեմ ցեզի, որ մեր երդասարտությունը մեր հպարտության աղբյուրն է, մեր երդասարտությունը ամեն տեղ ոտքի է, ուրախ ենք, որ Հայաստանի մեջ էլ ժողովրդի հիմա ոտքի է, ժողովուրդը դատնած է, և միասնապար մենք առաջ տանելու ենք այն աշխատանքները, որ գպխին ազգային քաղաքապարախոսությունը։